Ինչ միածին Երևան։ Վերաբերյալ ազգանգելը հենց առաջին հերթին Երևանի քաղաքապետարանը, քանի որ կան քաղաքապետարանում եւ թվային գծեր, որոնց աշխատանքը խոչընդոտում, այսինքն կարծես պարապետի մարդում, եթե իշնացնից լավիս են ուղևորնային փոխանակ Կիլիկի ավտոկայան տանելու երիտասարդական մետրո։ Ուզում եմ ձեզ բոլորին տեղեկացնել, երբ թվային գծերի նկատմամբ իրենց աշխատանքի նկատմամբ հսկողությունը իրականացնում է տեսչական մարմինը, որը նախկինում մեր նախարարության կազմում էր, բայց հիմա կազմավորվել է մեկ միասնական մարմին տեսչական, որը այս պահին կազմավորման փուլում է, այսինքն կազմավորումը չի ավարտվել։ Հետևաբար մենք այդպիսի գործառույթ իրականացնել, որ գնանք վարչական ակտ կազմենք, արձանագրենք, հաղթանակ եւ այլն, մենք այդ հնարավորությունը չունենք։ Մենք մեր կողմից ուսումնասիրություն արել ենք, արդեն արկել ենք տեսչականին, որ իրականում այդ մեքենաները գալիս են, իրականում հասնում են մի քիչ մինչև երիտասարդական մետրոյի տարածք։ Այստեղ մենք մի փոքր վերապահում ունենք ընդհանուր կառավարության դիտորոշումներ, որ ուսանողներ են միգուցե տեղափոխվում, որ ուսանողը չգա հասնի Կիլիկյան, որ ես մտածում եմ սպասում եմ, որ ուզում ենք այդ մասով ընդառաջեինք, հիմա որ պետք հասկանանք մեր տեղեկություններով ոչ բոլոր դեպքերն են ուսանողները, որ շարժում է կազմանքը և պետք արդեն միջոցներ ձեռնարկենք։ Իսկ եթե չմիացնի երթուղին կանգ առներ անում է, այսինքն այլ մարդիկ մարդկանց վերցնում է կանգառներին, թե բացառապես միայն է չմիացնից եկողներին, ահա սպասում։ Չէ, ինքուղի գալիս է մինչև անում է։ Հանկուզի անդրադարձել է Քյուսի Սարափիա չարաշահումների։